Աջարաբեթի խենսպինները մեկ նարկել են, Toyota Fortuner և մասնաբաժին 1 000 000 անվճար սպիներից, պարզապես խաղա EGT, Microsoft և Amatic խաղեր, հայտնվիր մրցաշարային ավյուսակում և բոնուսային խաղարկության ընթացքում շահիր խելահեղ մրցանակներ, աջարաբեթ.am, միշտ ստացիր ավելին. Բարև ձեզ, դուք դիտում եք 24 TV-ի հարցազրույցը, տաղավարում այս պահին իմ զրուցակիցն է ազգային ժողովի նախկին փոխոստնակ և ՀՀԿ խոստնակ Էդուարդ Շարմազանովը, բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, բավականին ակտիվ եք Facebook-յան հարթակում և քննադատություններ այս իշխանության հասցեին տարբեր առումներով, ինչու՞։ Որովհետև արտախորհրդանական ընդդիմություն է, որովհետև ապրիլի 23-ից հետո, երբ Փաշինյանը փաստացի արդեն եկավ իշխանության, ես հայտարարել եմ, որ ես չեմ ընդունում այն, ինչ որ կատարվում է Փաշինյանի գլխավորությամբ Հայաստանում, քաղաքականությունը չեմ ընդունում և ոչ արտաքին, ոչ ներքին, տեսնում եմ բազմաթիվ մարտահրավերներ և այս ամիսների ընթացքում, 11-ամսվա ընթացքում իմ մտահոգությունները ավելացել են և ես խոսելու եմ այնքան ժամանակ, քանի դեռ ինձ կա լսող, իսկ իմ լսողների քանակը և լսարանը մտահոգ քաղաքացիների ավելանում են և ես այն քաղաքացիներից մեկն եմ, այն քաղաքական գործիչներից, որոնք Հայաստանում ներկայացնում են այլակարծություն և այլընտրանքային կարծիք։ Կարծում եք, բողոքի զանգվածային ալիք կարող է լինել այս իշխանությունների նկատմամբ։ Իմ նպատակը և մեր նպատակը բողոքի զանգվածային ալիքներ հրահրելը չէ։ Մեր նպատակն է և կոնկրետ իմ նպատակը ներկայացնել իշխանության թերությունները, ինչու, որովհետև ընդդիմությունը պետք է քննադատի, ընդդիմությունը գովաբանելու համար չէ։ Հաճախ ես լսում եմ իմ հասցեին քննադատություն, բայց ինչու Շարմազանովը դրական բան չի ասում։ Նախ մեծ ցանկության դեպքում դրականը շատ քիչ է, բայց եթե նույնիսկ լինի նաև դրականը, ես դրականի համար մատնանշ, դրականի համար պարլամենտում 88 ծափահարող պատգամավոր կա, որոնք այսօր ներկայացնում են դրականը, եթե կա։ Ես նրա համար եմ, որպեսզի մատնանշեմ թերությունները և ուղղեմ իմ երկրի կառավարությանը, որպեսի լսի նաև այլընտրանքային կարծիք, որպեսի գնա ճիշտ ուղությամբ։ Ես թե իշխանության եղած ժամանակ, թե այսօր որպես ընդդիմություն և որպես կառուցողական, բայց խիստ ընդդիմություն, ծառայում եմ ու ծառայելու եմ Հայաստանի Հանրապետությանը։ Իմ նպատակը, ասել եմ, ուժեղ, ազգային ու քրիստոնեական Հայաստանի կառուցումն է և ինչպես մեր իշխանության օրոք եմ ասել, մեզ պետք է ուժեղ Հայաստան, այլ ոչ թե ցնցումներ, նույնը այսօր եմ ասում։ Եթե ոմանց պետք է ուժեղ ցնցումներ, ինձ պետք է ուժեղ Հայաստան։ Դուք կարծում եք այսօրվա ընդդիմությունը կառուցողական քննադատության է ենթարկում իշխանությանը, որովհետև հաճախ ընդդիմության իշխանության ներկայացուցիչներն ասում են, որ քննադատում են պարզապես քննադատության համար, կառուցողական որևէ մոտեցում չենք տեսնում։ Ես չգիտեմ այսօրվա ընդդիմությունը ասելով ումի նկատի ունեք, որովհետև ես այսօրվա ընդդիմությունը համենայն դեպս պարլամենտում ընդդիմություն չեմ տեսնում։ Թեկուզ արտախորհրդանական ուժերը։ Արտախորհրդանական ընդդիմություն, եթե նկատի ունեք իմ և իմ հանրապետական մի քանի գործընկերներին, ապա պետք է նշեմ, որ հենց ամենակառուցողական և փաստարկված քննադատությունը մենք ենք ասում։ Եթե փաստեր պետք են, ես իմ բոլոր գրառումների մեջ փաստեր ներկայացեմ նաև այսօր, փաստերով խոսանք։ Ասում էր հապկում պետք է գլխավոր քարտուղար ունենանք, Հայաստանը զրկել է հապկի գլխավոր քարտուղարից։ Ասում էր կախարդական փայտիկով 11 ամսում թռիչքային զարգացում կապահովենք, բյուջեում գրված է 49%։ Մեր ժամանակ 97% տնտեսական ակտիվություն էր, իր ժամանակ այսօր հայտարել 65%։ Հիմա 97-ն է շատ, թե 65-ը։ Ու բազմաթիվ անվտանգություն, Ղարաբաղյան հիմնահարց, արտաքին քաղաքականություն, հայ-ռուսական ուրակարգ, գազի գնի բարձրացում, օպտիմալացում, կրճատում, արտաքին հարաբերություններ, սոցիալական իրավիճակ և մի բան կարող եմ ասել, որ տոներ են շատ փնտրում, կարիք չկա նոր տոներ ստեղծել, ապրիլի 1-ը իրաց իշխանության տոնն է։ Կարիք չկա քաղաքացու օր հրճակել, նրանք ասում են, որ անկախության տոնից հետո սա երկրորդ կարևորագույն տոնը կարող է համարվել։ Ես ծանոթ եմ այդ տեսակետին, նա ով ասում է, որ անկախության տոնից հետո քաղաքացու այս օրը, որ պետք է ընդունեն դա երկրորդ կարևոր տոնն է, դա բացահայտ ցինիզմ է, դա բացահայտ անարգանք է Արցախյան հերոսամարտի և զոհերի և հերոսների առջև, դա բացահայտ անարգանք է հունվարի 28-ի մեր բանակի օրվա, մայիսի 9-ի մեր Շուշիի ազատագրման, հուլիսի 5-ի մեր սահմանադրության օրվա, ու տենց բազմաթիվ օրեր կան։ Եվ այդ իմաստով ես ասել եմ, մեր իշխանությունը, նոր իշխանությունը այս ամիսների ընթացքում չի կարողանում հաց տալ ժողովրդին, չի կարողանում իրականացնել իր տված խոստումները, ամբողջությամբ սուտ է, կախարդական փայտիկից էլ Փաշինյանը չի խոսում։ Ժամանակին ասում էր,
որ գամ իշխանության 800 միլիոն դոլարով բյուջեն կավելացնեմ։ Այսօր հենց parlamentum ասլա նախատեսում են 90 միլիոն։ Այ ընկեր։ Բայց մեր 800 միլիոնով արդեն կավելացնեմ, ուրա։ Ասում են արդեն 10 անգամ Փաշինյանի խոստումը 11 անգամ ընթացքում 10 անգամ Փաշինյանը իջեցրեց իր պլանքան։ Հիմա ցանկանում ասկանում ասումա դժգոհ քաղաքացիներ չկան։ Ոնց չկան։ Ես կարծում եմ, որ այն իշխանությունը, այն քաղաքական գործիչը, որը Հայաստանի Հանրապետությունում իր սեփական հայրենիքում գիծ է քաշում Ռուբիկոն եւ Ռուբիկոնի եսափին տեղադրում է իր յուրայիններին, այստեղ ուտարներին եւ այստեղ հեղափոխական է անվանում, այստեղ հակահեղափոխական, այստեղ սև, այստեղ սպիտակ, նա անելիք չունի պետության ղեկավարման գագաթին։ Մարշ Արմազանը, Փաշինյանը նաև ասում է, որ հեղափոխությունից հետո այնպես չէ, որ կան քաղաքացիներ, ովքեր ավելի վատ են ապրում։ Գուցե ավելի լավ չեն ապրում, բայց ավելի վատ չեն ապրում։ Ես հարց ուղեմ իրան ձեր միջոցով, 24 News-ի միջոցով։ Թող գնա Լավերդի, այն գործարանը, որ իր աշխատության օրոք փակվել է, այն 600 աշխատողների տուն մտնի և հարցնի այդ ընտանիքի երեխային կամ տիկնոջը լավ են ապրում, թե չէ օրինաց տան հայրիկը չի աշխատում։ Թող գնա մտնի այն մարդկանց օջախներ, ովքեր իր իշխանության օրոք օպտիմալացվել են եւ կրճատվել են։ Թող գնա հասցնի ամեն աստիճան այն մարդկանց, ովքեր կառավարության դեմը միտինգ են անում։ Ոսկե սրա մասինն է։ Ես չէ որ ասել եմ կախարդական փայտիկով պետք է պրոբլեմները լուծեմ։ Ես չէ որ ասել եմ թրիշկային զարգացում։ Երբ որ ես քննադատում եմ, ասում են, դե ժամանակ է պետք, բայց կներեք։ Փաշինյանը ժամանակ չի ուզել, է։ Փաշինյանն ասլա ինձ տվեք, ասլա կամ ես եկիրը չի ունենա վարչապետ, կամ ես պետք է լինեմ վարչապետ։ Եվ խոստումներ ա տվել։ Եվ Փաշինյանը որևէ իր խոստում գլոբալ առումով չի կատարել։ Սկսած նրանից, որ Արցախը պետք է վերադառնա բանակցությունների սեղան, վերջացրած նրանից, որ Հայաստանում մարդիկ պետք է ավելի լավ ապրեն, համատարած գնաճը։ Մարդիկ կրճատվում են, աշխատեղեր են փակվում։ Այսօր կանգնում ասում է սեպտեմբերին շուրջ 30,000 ուսուցիչների, թե 38,000 ուսուցիչների աշխատավարձը պետք է բարձրացվի։ Բայց 10,000 ուսուցիչը հայտարարել է, որ պետք է կրճատվի տարեսկզբին։ Բա դրա մասին ինչ չեք խոսում։ Այսինքն 20,000 մարդու լավություն ենք անում, 5,000-ից կամ 10,000 հոգու հացի զրկում ենք, սա է ճանապարհը։ Պարոն Շարմազարյան, ռեֆորմները այնուամենայնիվ ինչ որ մի շերտի չեն գոհացնելու։ Մեկ այլ շերտի պետք է որ դրանք գոհացնեն։ Չկա ռեֆորմներ։ Հայաստանի Հանրապետությունում ռեֆորմներ այսօր չկան։ Հայաստանի Հանրապետության իշխանությունը այսօր չունի օրակարգ, կրկնում եմ։ Մեր խնդիրը նա է, որ Փաշինյանի իշխանությունը չունի ոչ արտաքին, ոչ ներքին քաղաքական օրակարգ։ Ձերի հետ, մինչև ժամը 1-ը սենց են ասում, 1-ից հետո նենց են ասում, մի օր ասում է կոռուպցիա կա, մի օր ասում է կոռուպցիա չկա։ Մի օր ասում է մարտի 1-ը բացահայտված է, հաջորդ օրն ասում է մարտի 1-ը բացահայտված չէ։ Մի օր ասում է ասֆալտին բոլորիդ կփռեմ, հաջորդ օրն ասում է բոլորիդ սիրում եմ։ Մի օր ասֆալտի, մի օր Արցախի իշխանություններին ասում է խեքնել գլուխների թավաքեք կամ խելոք պահեք, ձեզ մի խառնվեք, մյուս օր ասում է վայ Արցախի ցավը տանեմ։ Այս մարդը էսա։ Եվ իր իշխանությունը չկա օրակարգ։ Մի օր գոռում է, մի օր հանգիստ է խոսում։ Իսկ սա նաև իր հոգեվիճակի մասին է խոսում։ Սա հայ, դուք ձեզ ծանոթ են Փաշինյանի հայեցակարգը։ 11 ամիս է ինքն է իշխանության։ Անհնար է, ես զարմանում եմ, Գիննեսի գրքում միգուցե Փաշինյանին գրեն, 4.5 ժամ ասուլիս տալ եւ ոչինչ չասել։ 4.5 ժամ ասուլիս տալի ոչինչ չի ասում։ Եվ ընդհանրապես խոսում ենք հարցերին, որոնք որ հնչեցին լրագրողների կողմից։ Գուցե այնպիսի հարցեր կային, որոնք չտրվեցին, պետք է տրվեին։ Որևէ հարցին ո՞նց էի պատասխանել։ Սա ֆռռացրել է, ի՞նչ հարցի է պատասխանել։ Կոնկրետ մեա ներդրումային ծրագրի մասին խոսել է։ Ասում է, ընթացքում են այսքան ներդրումային ծրագրեր։ Մեր իշխանության ժամանակ էլ ընթացքում այնքան ծրագրեր կային։ Այսինքն, եթե թվերի մանիպուլյացիա է, այդ թվերով պետք է կերակրեք։ Նախկինում ավելի լավ թվեր էին ներկայացնում։ Եթե թվերին պետք անանք եւ ազգովի ուրախանանք ու ճապահարենք, նախկինի կառավարությունների թվերը ավելի ճոխ էին ու ավելի լավ պետք է լիներ։ Սենց չի լինի, այսինքն ինքը այսօր թվեր է ներկայացնում եւ ավելի մանիպուլյացնում է։ Ինչ որ իրան ձեռա տալի թվերն ասում, բայց ինչի՞ չի ասել, որ բանը արտահանումը նվազել է։ Ապրակտերը չեն գնում Հայաստան։ Եթե արտահանում դու 11.6%-ով արտահանումը նվազել է, 5.6%-ով թե 5.8%-ով ներմուծումն է նվազել։ Բայց դա ցուցանիշ է, չէ՞։ Իսկ մարդիկ ավելի լավ են ապրում։ Ոչ։ Եվ կանգներ ասել, ես եթե
իմ քայլը այսօր մայիսին լինել ընտրությունը ավելի շատ ձայն կհավաքենք, դա ճանապարհ է դեպի ցինիզմ, ճանապարհ է դեպի մեծամտություն։ Բա որ դեկտեմբերին ինքը ավելի քիչ ձայն կհավաքեր, քան հիմա, այդ ինչի ամեն ինչ արեց, որ պարլամենտը ծրվի, ինչի, ինչի ամեն ինչ արեց, ինչի իր ժողովրդին մտցրեց պարլամենտ, պաշարեց պարլամենտը, սպառնալիքի ու շանտաժի տակ պարլամենտ ծրեց, հրաժարական տվեց, բա թող մնար աշխատեր, եթե տենց իրա ռեյտինգը տենց փայլուն բարձրանում, հա, արդեն վիշնյակ ու դա, ինչպես կասեր ռուսը, ինչի ծրեց պարլամենտը։ Ախր կարելի է ընդամենը դուք լրագրող եք, լուսաբանեք պրոբլեմները եւ տեսնեք։ Եթե այն ժամանակ ես ու Արմեն Աշոտյանն էին քննադատում, այսօր արդեն ով չի արարում քննադատում, ա Փաշինյանի կառավարությունը, եւ ամեն օր այդ քննադատողները շատանալու են։ Որովհետեւ կրկնում եմ, չկա ինքը մեր ժողովրդի մոտ առաջացել է սխալ սպասումներ։ Մեր դժբախտությունների պատճառը մեր սխալ սպասումներն են։ Փաշինյանի կառավարությունը չի կարող հաջողել։ Անհնար է, ոչ թե ես չեմ ուզում, ես չուզող չեմ։ Ես ինքնահաստատված, ինքնաբավ ազնվորություն եմ, որովհետև խնդիր չկա, բայց չի կարող ինքը հաջողել եւ իր կառավարել, որովհետեւ իր տված խոստումները եղել են ոչ իրատեսական, ինքը խափել է, ինքը ամեն ինչ խոստացել է, որ գա, ինքը ասել է 800 միլիոն դոլարով իր իշխանությունը, որ գանք իշխանության 800 միլիոնով իր թիմը բյուջեն ավելացնելու ենք, ուր է, այսօր ասում է 90-ով ենք ավելացնելու, երկրորդը ասում է թալան է եղել համատարած։ Ես չեմ ուզում մտնեմ այդ բանավեճի մեջ, թալան եղել է, թալան չի եղել, ով որ թալան էլա թող գնա դատվի։ Ես ոչ թալանի մեջ եմ եղել, ոչ կոռուպցիայի մեջ եմ եղել, ոչ արտահամա, ոչ ներկրման, հազար անգամ ասել, մի միլիոն անգամ էլ ստուգած կլինեն կտեսնեն։ Խնդիրը դրա մեջ չի։ Ով երկրում ապօրինություն արել է, անում է ու պետք անի, կա Հայաստանի Հանրապետության օրենք, օրենքի խստությամբ պետք է պատժվի, բայց այդ որ ասում է թալան եղել է, բյուջեն թալանել են, 11 ամիս է ինքն է իշխանության, բայց չթալանած փողն ուր է, ինչի՞ չերևում բյուջեում։ Եթե նախկինները թալանել են, հիմա ինքը չի թալանում, այդ մի տարվա տարբերությունը չթալանածի ուր է, դուք զգում եք ձեր վրա, օպերատորը զգում է, ժողովուրդը, որ մեզ տեսնում է, զգում է, չի զգում։ Սա է խնդիրը, ինքը մանիպուլյացիա է ենթարկել։ Պարոն Շարմազարյան, դուք ասում եք, հասարակության սպասելիքները չափից դուրս շատ են եւ նրա խոստումները այդ սպասումներին սպասելիքները չեն շատ։ Փաշինյանի տված պոպուլիստական խոստումներին մարդիկ գիտեին, որ այս բոբո հանրապետականները որ գնան, ամեն մեկը նես մի հատ այս Նիկոլ Նեկավ իշխանության բոլոր հարցերը լուծվելու է, բոլոր աշխատանքը ունենալու, նայրիտը բացվելու է, գործանները սաղ բացվելու, այնն էլ ինչ եղավ։ Ես իմ տարածաշրջանը, Նիկոլ Նեկավ իշխանության Ալավերդու գործարանը փակվեց, Նիկոլ Նեկավ իշխանության Սփյուռքի նախարարությունը փակվեց, Նիկոլ Նեկավ իշխանության Մշակույթի նախարարությունը փակվեց, Նիկոլ Նեկավ իշխանության Գյուղատնտեսության նախարարությունը փակվեց։ Մեկ հազ, ես իրան հաստատի, ես ուրտուն կառավարությունը հաստատել է, իրանք ամենակարևոր, իրանք են ասել, երբ որ ես իրան հարց ուղեցի, ասի կառավարության ծրագրում գրել ես, պարոն Փաշինյան, որ գյուղատնտեսությունը հեղափոխությունից հետո հեղափոխական տեմպերով զարգանալու է, ճիշտ է, գրել եք, ասեց այո, ասեցի փաստորեն մանր եւ խոշոր եղջերավորները այնպես հեղափոխական տեմպերով պետք է արտահանվեն, ասես հա, որ մենք չէ, հեսա, որ մենք գանք, այլ ոչ թե մի հոգի արտահանում, բա ուրա, հլը մի հատ այդ մանր եւ խոշոր եղջերավորների տերին հարցրեք, իրանց վիճակը հիմա լավ է թե վատ է, արտահանվում է թե չի արտահանվում, գյուղատնտեսության նախարարությունն է փակվել, մի երկրում, որտեղ գյուղատնտեսությունը ամենակարևոր տնտեսության ճյուղն է, այդ նախարարությունը փակվում է, ցանկացած ոլորտ, եկեք նստենք արտաքին քաղաքականից մինչև կրթական ոլորտ խոսենք, ոտից գլուխ պրոբլեմ է, չունեն հայեցակարգ, որովհետև անհնար է քայլող տղաներով երկիր ղեկավարել, երկիր ղեկավարելը դա բան չէ, էլի Վիլիսի քշել չեն, կոլխոզի նախագահի անիդոտին, որ հովիվին հարցնում են, ասում են կոլխոզի նախագահին, որ հանեն կայաց կոլխոզի նախագահ աշխատեց, ասում են ինչի վախմես Վիլիսից ընկնեմ, հիմա այս պատգամավոր դառնալը կամ պետություն ղեկավարելը կնոպկա սեղմելով չի, դու պետք է ծրագրի ունենաս։ Դուք չեք տեսում նաև ձեր իշխանության մեղավորությունը Փաշինյանի այդչափ մեծ խոստումներ տալու ֆոնին, եթե չլիներ ձեզ մոտ թերություն, նա գուցե այդքան խոստումներ չտար։ Ես մեր իշխանության թերությունների եւ ձերբերումների մասին 12 տարի շարունակ շատ ակտիվ խոսել եմ եւ չեմ կարծում, որ այսօր արդեն այն ժամանակ, որ ես պետք է խոսեմ մեր իշխանության մասին։ Մեր իշխանությունը կարող ենք փաստերով, թվերով դնել բոլոր թերություններով հանդերձ, բոլոր ոլորտներում Փաշինյանին
իշխանության հետ անհամապատասխանելի դրական առումով։ Մեր իշխանության օրոք տասնյակ երկրներ ցեղասպանությունը ժխտողականություն եւ ցեղասպանություն են ճանաչել։ Մի թող էսա մի տարի ինքնաիշխանության, թող մի երկիր բերի, որ ցեղասպանությունն աճանաչվել։ Մեր իշխանության օրոք մենք Եվրասիական տնտեսական միությունն ենք մտել, որը Նիկոլ Փաշինյանը հայտարարում էր, որ դա սխալ է։ Այսօր որտեղ գնում խոսում այդ Եվրասիական տնտեսական միության առավելություններից է խոսում։ Մեր իշխանության օրոք Հայաստանը ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղարը ունեցել։ Մեր իշխանության օրոք, դա ես չեմ ասում, Նիկոլայ Բորձյուժան էր ասում, ՀԱՊԿ գլխավոր քարտուղար, ասում է, որ ՀԱՊԿ-ի համար բոլոր կարևորագույն բարեփոխումների ծրագրերը ընդունվել է Հայաստանի նախագահության շրջանում։ Նիկոլի օրոք Հայաստանը զրկվեց ՀԱՊԿ-ից, նախագահությունից։ Մեր իշխանության օրոք մենք եվրոպական ասոցիացիա ենք ստորագրել, որը այսօր ինքը գնում է եւ ինչպես հպարտորեն Բրյուսելներում ու Ստրասբուրգներում խոսում։ Այդ իր օրոք է եղել։ Իր օրոք մի հատ բան ասեք։ Մի բան խոսած է չէր, չէ՞ մեղավոր, որ Յուրի Խաչատուրովի անունը ինչ որ ձևով անցնում էր մարտի 1-ի գործով։ Ուրեմն, Նիկոլ Փաշինյանն էր մեղավոր, որ առանց դատական համապատասխան ակտի ու որոշման ստվերն էտեց Արցախի ազատագրման մասնակից եւ ղեկավար գեներալների գեներալի անվան վրա։ Բայց Խաչատուրովն եկել է։ Ցենզուրն լսում եք դատական գործից։ Լսում եք։ Նիկոլ Փաշինյանը ինքը 3 օր առաջ ինքը իրան կարկեց Հայաստանի դիկտատոր։ Ինքը ես զարմանում եմ, որ մեր լրագողները դրա մասին չխոսեցին։ Որ կանգնեց ասես, դե քաղաքական որոշումը կայացված է համասանի հետ կապված։ Կապ չի, կապ չունի ինչի հետ կապված։ Համալսարան ինքնակառավարող մարմինն է։ Դու ով ես Հայաստանի ապահովության վարչապետ անկախ անձից, չունի այդ լիազորությունները, որպես ինքնակառավարման մարմնի ընտրված ղեկավարի ճակատագրի վերաբերյալ քաղաքական որոշում կայացնի։ Փաստորեն դա ինքնախոստովանություն է, որ Նիկոլ Փաշինյանի իշխանության շրջանում չի գործում ոչ ծամարությունը, ոչ օրենքները, գործում է մի բան՝ Փաշինյանի քաղաքական որոշումը։ Ոստի ես կարող եմ, չէ՞, եզրակացնել, որ այդ քաղաքական որոշման արդյունքը Ռոբերտ Քոչյանի ձերբակալումը, որ այդ քաղաքական որոշման արդյունքը Խաչատուրովի հետ կանչը, որ այդ քաղաքական որոշման արդյունքը պարլամենտի ծրումը, որ այդ քաղաքական որոշման արդյունքը հանրապետականների պարլամենտում չհայտնվելը, որ այդ քաղաքական որոշման արդյունքը, ես չգիտեմ, Դուշանբեի լիֆտի պայմանավորվածությունները, ու տես բազմաթիվ բաներ, քաղաքական կրճատումները, ժողովրդի կրճատումները եւ այլն եւ այլն։ Այսինքն այսօր կընկնում եմ, չունի ոչ ներքին, ոչ արտաքին օրակարգ։ Խնդիրը սա է։ Իմ համար տեսանելի չի ուրա գնում մեր երկիրը։ Եվ երբ որ դու գալիս ես իշխանության եւ 11 տարի շառունակ խոսում ես նախկիններից, սա նշանակում է, որ դու ախպեր ջան անելիք չունես։ Ուրիշների վարկաբեկելով դու քու արժեքը չես բարձրացնում։ Ուրիշները գնացել են։ Մենք կկանում ենք Շարմազարան, բայց նա վարկաբեկում չեն հասնի, սրանով չեն հասնի, նախ ինքը այնքան արագ է գահավիժում, որ Ferrari, ոչ արդեն Ferrari-ի կարիք կա, ոչ էլ Zaporozhets-ի։ Գյուղի ավանակի սելով կարելի է հետևից մի տարի հետո շատ հանգիստ հասնել, որովհետև ինքը այդպես գահավիժում է։ Պարզապես պետք է թույլ չտանք, որ այդ գահավիժումը ազդի պետության գահավիժման վրա։ Առաջիկայում սպասվում է Ալիև Փաշինյան պաշտոնական հանդիպումը Վիեննայում։ Այո։ Արցախի հարցի հետ կապված Փաշինյանի դիրքորոշումը ձեզ համար պարզ եւ հասկանալի է։ Փաշինյան Արցախի հարցում ունեցել է պոպուլիստական դիրքորոշում։ Պետք չի, որ Արցախը լինի բանակցությունների սահմանին։ Շատ բան ապե, դրա համար կա բանակցություններ, ոչ թե պետքյանին պոպուլիստական հայտարարություն։ Հիմա արելա թողանի։ Ես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի մայիսի 9-ին Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանից լսել եմ հայտարարություն, որ ինքը պետք է ամեն ինչ անի, որ Արցախը դառնա բանակցությունների մաս։ 4-րդ անգամ հանդիպումա Ալիևի հետ հանդիպելու է։ Եթե այս հանդիպմանը, բայց ոչ պաշտոնական են եղել նախորդ 3-ը։ Եթե այս հանդիպմանը Բակո Սահակյանը չմասնակցեց, ուրեմն Նիկոլ Փաշինյանը հերթական սուտ խոստումնա տվել։ Ուրիշ ոչինչ։ Բանակցությունները բան չեն, դա ոչ հոդված գրել է, ոչ էլ հրապարակի միտինգ անել է, որ մատ թապտա, գորա, այս անի, այն անի, եւ դրա համար տեսանք։ Բանակցությունը դու պետք է քարը քարի վրա, դա գիտելիք է, դա ջանք է, դա մարկային հարաբերություն է, դա քրտնաջան աշխատանք է, դու պետք է պատրաստես քո գործընկերներին նոր այդ հայտարարությունն անես։ Մենք իրա նման տրաֆարետային եւ բարձր չենք գոռում,
Բայց մեր իշխանության օրոք Յուրի Մերզլյակովը Երևանում հայտարարեց ռուսամանախագահը, որ բանակցությունների ամենակարևորագույն փունում Արցախը պետք է լիարժեք մտնի բանակցությունների մեջ։ Դա ասվելա։ Մենք իրապես չենք գոռում, բայց մենք աշխատում ենք։ Իսկ այսօր մենք ինչ ստացանք։ Մենք Փաշինյանի ապաշնոր քաղաքականության արդյունքում Արցախյան հիմնարարությունում ստացանք առաջին հակահայկական հայտարարությունը Մինսկի խմբի համանախագահ երկրների համանախագահների կողմից, որտեղ ուղիղ դեղին քարտ ցույց տվեցին Փաշինյանին, ասելով, որ ընկեր ջան, մի հատ իջի ու հեսա, սա պետք է բանակցենք։ Պարոն Շահրազադե, ասում եք, որ Բակո Սահակյանը, եթե ներկա չլինի առաջիկայում սպասվող հանդիպմանը, դա չի կարող լինել բանակցություն, բայց չէ՞ որ չեն խոսում բանակցությունների մասին, սա ասվում է հանդիպում է, որը հստակ օրակարգ ունի, այսինքն Արցախը բերել բանակցությունների սեղան եւ հետ վերադառնալ նախկին ձևաչափին, ինչպես որ եղել է։ Ես կրկնում եմ, Փաշինյանը արտաքին քաղաքական եւ արցախյան հիմնահարցում փորձել է էժան դիվիդենդներ շահել մայիսի 9-ին նման սուպեր հայնասիրական կոչեր անելով։ Այն ժամանակ ես իրեն ասեցի, եթե չկարողանաս բերես, ուրեմն դու սուտ կոստում ես արել։ Հիմա մի տարի անցել է, ես էլ արդյունքն եմ պահանջում, եթե հիմա շուտով տեսնեմ, այս Վիեննայի հանդիպան, եթե Բակո Սահակյանը չլինի, իբարձ չեմ արտահայտվում, ուրեմն Փաշինյանը սուտ խոստում է տվել։ Ինքը պետության ղեկավար է, ինքը պետք է հասկանա, որ իր տված խոստումը ինքը այլևս ոչ հայկական ժամանակի խնկղխավոր խմբագիրն է, ոչ էլ ելխմբակցության ղեկավարն է, ոչ էլ ՀԱԿ-ի պատգամավորը, ինքը երկրի վարչապետն է։ Եվ ինքը, եթե մի բան ասպա, պետք է անի։ Ինքն է, չեմ ես մեղադրում, որ ես բանն ասել եք դա, հիմա ես իրան ասեմ, ասել ես դե արա, ուտես բազմաթիվ բաներ, պարոն Փաշյան, ասել ես կախարդական փայտի կար, ասել ես 800 միլիոնով բյուջեն պետք է բարձրացնեմ, դե արա, ասել ես օտարերկրյա գործակալներ, ո՞ր են այդ օտարերկրագործակալները։ Պետության ղեկավարը Իրանից հայտարարում է, որ Հայաստանում կան քաղաքական գործիչներ, որոնք օտարերկրագործակալներ են։ Հիմա արդեն ես որ երրորդ անգամ իրան ասում եմ, արդեն 24 News-ի միջոցով, որ այդ օտարերկրագործակալները դու պարտավոր ես անունները հրապարակել եւ ձերբակալել, եթե նրանք կան, որովհետեւ եթե իմ երկրում, որը ունի բազմաթիվ մարտահրավերներ, Պան Թուրքիզմից սկսած մինչև տարբեր մարտահրավերներ, այսօր ազատ վխտում են օտարերկրագործակալները ու վարչապետը դրա համար դրա մասին տեղյակա ու ոչինչ չի անում, ուրեմն այսօրվա իշխանությունը քաղաքական իմպոտենցիայով է զբաղվում։ Կրկնում եմ, եթե բարձրագույն իշխանությունը գիտի օտարերկրագործակալներին ու չի վնասած դերսում, չի ձերբակալում, ինքը անկարող է։ Իսկ գուցե անում են քայլեր, որոնք ց մասին մենք տեղյակ չենք, նույն այդ գործակալների բացահայտելու մասին։ Այդ ձևի հայտարարություն անում են այն ժամանակ, երբ որ դրանք արդեն վնասազերծված են, հասկացա՞նք, կան այդ գործակալներ, դուք տեղյակ եք, ինչպես կա նման այդ ժանագին հայտարարություն, կամ էլ Նիկոլ Փաշյանը հերթական օդում հայտարարությունն անում, այդ ձևի հայտարարություն անող մարդը կամ չի պատկերացնում իր պաշտոնի կարևորությունը, կամ ամեն ինչը տեսարանների եւ շոուների տեսքով անում։ Այս երկիրը, մեր երկիրը, որպի գլուխ չի, որ ով ինչ հայտարարություն ուզի անի, վերջի մասին դե չստացվեց։ Պետության ղեկավարը, ես ինչ խոսում եմ, անկախ անձից եմ խոսում, այստեղ ազնվորված բան չկա, կոնկրետ։ Մի երկիր, որի ղեկավարը խոսում է օտարերկրագործակալների մասին քաղաքական համակարգում, ու որևէ կոնկրետ քայլ չի արվում, եւ արդեն գրեթե 1 ամիս անցել է, եւ անուններ էլ չի՞ն չեսնում։ Ուրեմն այդ իշխանությունը եւ այդ վարչապետը անկարող են կառավարել երկիրը։ Իսկ անկարող մարդիկ պետք է հեռանան։ 98 թվականի նախագահական ընտրությունները կեղծելու դրվագով հատուկ քնչական ծառայություն ուսումնասիրություն է սկսել պարոն Շարմազանով։ Մենք որքան հետ պետք է գնանք դեպքերը քաղաքական անցյալը փորձելով եւ իրավական գնահատական տալով։ Սա Փաշինյանի սարկած բորշն է։ Կներեք։ Այսինքն։ Ահացինք է, սա ամեն ինչն է խրախուսում։ Նախկինը վատեր, ես եմ եկել, մինչև այդ ավտոիտար է, ինչ եք զարմանում։ Կանգնես Մակիայի բույնից, ասես մինչև ինձ ավտոիտար երկրում ենք ապրել։ Ես դեռ այնքան բաներ ալնելու, իր նման հայտարարությունների արդյունքում, երբ որ ինքը կանգնես, ասես Մակը, Մակում ասես, Նյու Յորքում ասես ավտոիտար երկիր է, մինչև ինձ եղել։ Երբ որ Կոնրադ Ադենաուեր հիմնադրամում հայտարարեց, որ ինքը իրեն հայտարարեց, ինք իրան համեմատեց հետ պատրիարքական Գերմանիայի լիդերների հետ, նույն Ադենաուերը էլի, անուղակի է։ Մեզ էլ անուղակի
Հիտերյան նացիստների հետ համեմատես։ Լավ այդ մարկանց փամեկը չկարիան հարցար, կամ քացը ոտին խփեր, եթե պրոտեստ չէր։ Ասիրա ինգեր, այդ նախկին ավտոիտար չակերտավոր իշխանության հետ, Եվրոպան ստորագրելա ասոցիացիան համաձայնագիր։ Այդ նախկին ավտոիտար հանրապետական իշխանության չակերտավոր ավտոիտար Եվրոպայի ժողովրդական կուսակցությունը, որի անդամ նաև Անգելա Մերկելի քրիստոնյա դեմոկրատական կուսակցությունը, հուշագիրը ստորագրել եւ հանրապետականը մինչ օրս Եվրոպայի ամենազդեցիկ քաղաքական ուժի անդամ է Եվրոպայի ժողովրդական կուսակցության։ Իրանից մի օր առաջ մեր պատվիրակություններ այնտեղ ավտորիտարներից Վիգեն Սարգսյան, Արմեն Աշոտյան, Արփին Հովանիսյան, ուտեն շաունակ, բա ուտենց ասելով չի։ Ես մի բան գիտեմ, որ այս սևեր սպիտակների բաժանումը, հեղափոխական հակահեղափոխական բաժանումը մեզ տանում է դեպի անցյալ։ Նիկոլ Փաշյանը պետք է իր բոլոր քայլերում դեպի ապագային նայել։ Ինքը մինչ օրս կռվում է անցյալի հետ։ Իր անձնական հաշիվներն է մաքրում, ինքն է հաստատվում, չգիտեմ ինչ անում։ Իր այդ 4.5 ժամից ասուլիսի հալալ 3.5-4 ժամը նվիրված է նախկինին։ Ինքը ապագա է, ոչ մի բան չի խոսում, ոչ մի բան չունի ծրագիր։ Նիկոլ Փաշյանի միակ ծրագիրը նոր տեսարաններ հայտարարելն է, եւ դրա մասին ինքը հայտարարեց ասուլիսին։ Ասուլիսին երկու բան ասել։ Իրեք կաբինետ կան, որտեղ իր դեմ դավեր են նյութում, ես էլ արդեն բան այն Օկտավիանոս Օգոստոսի սինդրոմն է։ Այն էլ գիշերները չէի քնում, կրավատի տակ նայում էր, կարող է իրան կարող է թույն են բաներ, այդ իր բանն ասել մեծամտություն։ Եվ երկրորդը իրավապահ մարմիններից դժգոհ է պարոն Փաշինյանը, այսինքն պարոն ԱԱՑ-պետ, պարոն ոստիկանապետ, պարոն ՀԿՑ-պետ, էլ ինչ ունի, պարոն դատախազ, պարոն արտահայտ, ոչ ուժային կառույցները, դավայ, կսկսեք գործերը կբերեք։ Իմ մոտ չի ստացվում, պետք է այս ժողովրդի տեսարաններով կերակրենք։ Շուտով ականատես կլնեք նոր աղմկահարույց տեսարանների, քանի որ Փաշինյանը արդեն կամանդը տվել է, որովհետև այդ ամբողջ ասուլիսին ինքը երեք բան ասեց։ Ինքը չխոսեց որևէ ձեռքբերումից, նախկիններից խոսեց, սա խոսում է, որ երբ որ ես խոսում եմ նախկիններից, նշանակում է ես ասելիք չունեմ։ Եվ երկրորդ, երեք հատ իր դեմ դավադրություններ են հյուսում, եւ երրորդ, որպես այդ դավադրությունները տեղ չունենա կամ որպես իր աշխարհությունը չթուլանա, կամ քողարկենք իրական խնդիրները եւ կեղծ օրակարգ ստեղծենք, ասես կեղծ օրակարգեր են ստեղծում 98 թվական, հետո կգնան 96, իբր թե մարտի 1-ը շատ մարսեց, հիմա արդեն 99-ի հոկտեմբերի 27-ից են խոսում։ Ինքը չէր հայտարարել, որ մարտի 1-ը բացահայտված է։ Մինչ օրս մարտի 1-ի 10 զոհերի հետ կապված որևէ մեղադրանք որևէ անձի ներկայացված չի։ Բայց հոգոստոսին պարոն վարչապետ Փաշյանը հայտարարում էր, որ դա արված է։ Սա նշանակում է մի բան։ Ուզեն, չուզեն, ինչ ուզում անունը դնեն, այս 11 անսյա կառավարումը եղել է պոպուլիզմի, սուտ խոստումների եւ դեմագոգիայի կառավարում Փաշինյանի գլխավորությամբ։ Սա է իմ գնահատականը։ Շնորհակալություն, պարոն Շարմազան։ Ես եմ շնորհակալ։ Զրուցակիցս ՀԿ խոսնակ Էդուարդ Շարմազանով ներկահանդիպենք այսքանը։